EVM Radio. Նրան համար, ովքեր փնտրում են. Առակներ, գլուխ առաջին, 20-23 համարներ. Իմաստությունը գովաբանվում է ճանապարհների վրա, բարձր ձայնով հրճակվում հրապարակներում, քարոզվում պարիսպների գլխից, ազդարարվում հզորների դռների առջև և համարձակ խոսվում քաղաքների դարպասների մոտ. Այնքան ժամանակ, քանի դեռ անմեղները հետամուտ կլինեն արդարության չեն ամաչելու, բայց ամբարիշտները, որ թշնամություն են ցանկանում և ամբարը ստանալով ատում են իմաստությունը, պիտի դատապարտվեն հանդիմանության։ Ահավասիկ, ես ձեր առջև կբացեմ իմ հոգու պատգամները և իմ խոսքերը կսովորեցնեմ ձեզ։ Բարուքի թուղթը 4-րդ գլխի 36-ից 5-րդ գլխի 4 համարներ։ Նայիր դեպի արևելք, ով Երուսաղեմ, և տես Աստծուց քեզ եկած ուրախությունը։ Ահա գալիս են քվորթիները, որոնց ճանապարհ էիր դրել, գալիս են սրբի խոսքով հավաքված արևելքից մինչև արևմուտք ուրախացած Աստծո փառքով։ Ով Երուսաղեմ, հանիր քո սքի ու լոլկանքի զգեստը և հավիտյան հագիր Աստծու փառքն ու վայելչությունը, առ քո վրա Աստծու արդարության վերարկուն և դիր գլխիդ հավիտենական տիրոջ փառքի խույրը, որպեսզի Աստված երկնքի ներքո ցույց տա քո ամբողջ պայծառությունը։ Աստծու կողմից քո անունը հավիտյան կկոչվի խաղաղություն, արդարություն և Աստված պաշտության փառք։ Պողոս Առաքյալի 2-րդ թուղթը Կորինթացիներին 6-րդ գլխի 16-ից 7-րդ գլխի 1 համարներ։ Կամ ինչ նմանություն ունի Աստծո տաճարը մեհյանների հետ, արդարև, կենդանի Աստծո տաճար եք դուք, ինչպես ասաց Աստված, պիտի բնակվեմ նրանց մեջ ու պիտի ընթանամ նրանց միջով, և նրանց Աստվածը պիտի լինեմ, և նրանք պիտի լինեն իմ ժողովուրդը։ Դրա համար դուրս եկեք նրանց միջից և հեռու մնացեք, ասում է Տերը, և մի դիպեք պիղծ բաներին, և ես պիտի ընդունեմ ձեզ, և ես պիտի լինեմ ձեզ համար հայր, և դուք պիտի լինեք ինձ համար որդիներ և դուստրեր, ասում է ամենակալ Տերը։ Սիրելիներ, և որովհետև այս խոստումն ունենք, մաքրենք մենք մեզ մարմնի ու հոգու ամեն պխտությունից, կատարյալ դարձնենք սրբությունը Աստծո երկյուղով։ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ավետարան ըստ Հովաննեսի, գլուխ 16-րդ, 1-ից 5 համարներ։ Այս բաները ասացի ձեզ, որպեսզի գայթակղությունից հետ մնաք։ Իրենց ժողովարաններից դուրս պիտի հանեն ձեզ, մինչև իսկ ժամանակը կգա, երբ ով ձեզ սպանի, պիտի համարի, թե Աստծուն պաշտամունք է մատուցում։ Եվ այդ բանը պիտի անեն ձեզ էլ, որովհետև չճանաչեցին ոչ օրը և ոչ էլ ինձ։ Սակայն այս բաները ձեզ ասացի, որպեսզի երբ ժամանակը գա, հիշեք, որ ես ձեզ ասել եմ։ Այս բաները սկզբից ձեզ չասացի, քանի որ ձեզ հետ էի։ Բայց այժմ ես գնում եմ ինձ ուղարկողի մոտ, և ձեզնից ոչ ոք ինձ չի հարցնում, թե ուր ես գնում։ Հրիպսիմյանք և Գայանյանք։ Այս կույսեր նաղոթական կյանքով ապրել են Դիոգրետիանոս կայսեր օրոք, Հռոմի լեռներում գտնվող վանքերից մեկում։ Նրանց առաջնորդը Գայանեն է, ով սերում է Օգոստոս կայսեր ցեղից։ Մանկուց նրա թևի տակ մեծանում ու կրոնավորուհի է դառնում նաև Հրիպսիմե անունով մի շատ գեղեցիկ օրիորդ, ով ըստ ավանդության նույնպես թագավորական ընտանիքից էր սերում։
Դիոկրետիանոսը, կամենալով ևս մեկ կին առնել, երկրի տարբեր կողմերը ուղարկում խուզարկուներ իր երկրի գեղեցկագույն օրիորդին գտնելու համար։ Խուզարկուները նաև Գայանեի միաբանություն են ներխուժում, և Հրիպսիմեի գեղեցկությամբ հիացած նրա պատկերը նկարում մի մարդահասակ տախտակի վրա և տանում կայսերը։ Վերջինս հրամայում է Հրիպսիմեին իր մոտ բերել և հարսանիքի պատրաստություն տեսնել։ Ուստի Գայանեն, Հրիպսիմեն և շուրջ 70 կուսան մի քանի քահանաներով հանդերձ փախչում են Հռոմից։ Անցնելով Եգիպտոսով մտնում են Երուսաղեմ։ Այստեղ տիրամայրը տեսիլքում երևալով կուսաններին պատվիրում է գնալ Հայաստան։ Ճանապարհին կուսաններից ոմանք մնում են Եդեսիայում, ոմանք բնակվում լեռներում և քարայրերում, ոմանք գերեվարվում։ Որոշ ժամանակ ապրում են Վարագալ լեռան մոտ։ Ի վերջո, Գայանեն, Հրիպսիմեն և ևս 35 կուսան հասնում են հայոց մայրաքաղաք Վաղարշապատ և բնակություն հաստատում այսօրվա շողակատ եկեղեցու տարածքում գտնվող խաղողի հնձանում։ Դիոկրետիանոս կայսրը, իր երկրի տարբեր կողմերում կուսաններին փնտրելուց հետո, օգնության է դիմում նաև հայոց տրդատ արքային, ասելով, որ եթե գտնի այդ քրիստոնյա կույսին, ուղարկի կայսերը։ Սակայն, եթե կամենա, կարող է տրդատն ինքը վերցնել նրան կնության։ Տրդատը մարդիկ է ուղարկում փնտրելու կուսաններին և ի վերջո գտնում է և Հրիպսիմեին բռնությամբ իր մոտ բերել տալիս։ Երբ կամենում է նրան տիրանալ, Հրիպսիմեն Սուրբ Հոգով զորանալով տղամարդու նման պայքարում է իր ուժով ու սխրագործություններով հայտնի տրդատ արքայի հետ և հաղթում գետնին տապալելով նրան։ Տրդատը կատաղելով հրամայում է իր մոտ բերել Գայանեին, որպեսզի սա համոզի իր սանին հնազանդվելու արքային։ Գայանեն հակառակն է անում, քաջալերում է Հրիպսիմեին մինչև վերջ հավատարի մնալ երկնավոր Փեսային, Քրիստոսին։ Գայանեին գանահարում են, երեսը քերելով ծեծում, ատամները ջարդում, սակայն նա անդրդվելի է մնում։ Հրիպսիմեն մինչև ուշ երեկո պայքարելով տրդատի հետ և նրան անձնատուր չլինելով, ի վերջո կարողանում է փախչել և հասնում է այսօրվա Սուրբ Հրիպսիմե տաճարի տարածքը։ Այդ նույն գիշերը նրան գտնելով սաստիկ չարչարանքների են ենթարկում և ապա մարմինը մաս-մաս հոշոտում։ Նույն տեղում դահիճները սրամա հենանում նաև այն 32 կուսաններին, ովքեր եկել էին Հրիպսիմեի մարմինը թաղելու։ Սպանում են նաև հնձանում մնացած այն հիվանդ կուսանին, ում անունը, ըստ ավելի ուշ շրջանի ավանդության, Մարիանե էր։ Հաջորդ օրը դահիճներն այսօրվա Սուրբ Գայանե եկեղեցու տարածքում սպանում են Գայանեին և նրա հետ գտնվող երկու կուսաններին, դարձյալ սաստիկ չարչարանքների ենթարկելով, ինչպես Հրիպսիմեին։ Այսպիսով երկու օրվա ընթացքում 37 կույսերն էլ նահատակվում են։ Հայոց արքան և որոշ պալատականներ իրենց չարագործության համար պատժվում են դիվահարությամբ։ Այդ օրերին Սուրբ Գրիգոր Լուսավորչին հանում են խոր վիրապից և նա թաղում է կույսերի մարմիններն իրենց նահատակության վայրերում։ Այնուհետև նրանց գերեզմանների վրա կառուցվում են եկեղեցիներ։ Հայոց եկեղեցին այս կույսերի նահատակությունը հիշատակում է երկու հաջորդական օրեր՝ Հոգեգալստյան տոնից մեկ շաբաթ անց, երկու շաբթի և երեք շաբթի օրերին։ Երկու շաբթի օրը նշվում է Սուրբ Հրիպսիմեի և նրա հետ նահատակված կուսանների հիշատակը, իսկ երեք շաբթի օրը Սուրբ Գայանեի և նրա հետ նահատակված երկու կուսանների։